Համաձայն Երևանի ավականու 22/12 2020 թվականին Գարնե Մելքո Մելքոմյանի Երևանի քաղաքապետի տեղական նշանակվելու մասին համար 299 Ա որոշման Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 27 հոդվածի առաջին մասի 4 կետի եւ կենտրոնական ընտրված հանձնաժողովի 2020 թվականի դեկտեմբերի 24-ի համար 27 արձանագրության Երևանի ավականու Իմքայլի կուսակցությունների դաշինքի ինտերական ցուցակից ընտրված եւ լիազորությունները վարաժամկետ դադարած ավականու անդամ Գարնե Մելքո Մելքոմյանի մանդատը տրվել է Իմքայլի կուսակցությունների դաշինքի ինտերական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Անուշ Քլոյանին։ Շնորհակալություն։